Տեր Զաքարիա, ասում են, որ եթե մարդը Աստծուց հեռանում է, միանգամից բոլոր փորձանքները անխնա գալիս են։ Արդյոք մեր հայ ազգը այդ չափ հեռացել էր Աստծուց, որ ունեցանք այսքան ցավալի անդառնալի կորուստներ։ Ընդհանրապես Սուրբ Գրքում կա այսպիսի մի արտահայտություն, որ ասում է՝ «Մեղքի վարսքը մահն է»։ Եվ որքան էլ որ դաժան է, բայց իրականությունը մնում է իրականություն։ Ես կարծում եմ, որ այսքան մահերը վարսն էին մեր մեղքերի, մեր ապրած կյանքի, որ հեռանալով Աստծուց թաթախվեցինք մեղքի մեջ։ Եվ բնականաբար, ինչպես ասում է Սուրբ Գիրքը, եկավ վարձը մեղքի, մահը։ Ընդհանրապես մենք շատ հաճախ ենք բողոքում, եւ բողոքում ենք խավարից, բայց շատ բնական երևույթ է, երբ հեռանում ես լույսից, շուրջ բոլոր պիտի լինի խավար։ Եվ իրավունք չունես բողոքելու խավարից, երբ ինքդ քո կամավոր քայլերով հեռացել ես լույսից։ Դա բնական է։ Բնական է լույսից հեռանալը եւ խավարի մեջ հայտնվելը։ Այսօր էլ մեր ժողովրդի կյանքում խավար է։ Խավար է, բայց շատ հաճախ չենք անդրադառնում խավարի պատճառին, Աստծուց հեռանալու, մեր ապրած կյանքին, մեր արած գործերին։ Եվ փոխարեն ինքներս մեզ ենք հարց տալիս, եւ շատ հաճախ ոչ թե ինքներս մեզ, այլ նաեւ գալով եկեղեցի Աստծուն ենք հարցնում, Աստծու դեմ ենք ընդդիմանում, Աստծու դեմ ենք բողոքում, թե ինչու համար։ Բայց երբեք չենք անդրադառնում, թե մենք ինչ ենք արել, թե մեր արդյոք սա մենք մեր արածի պատասխանը չէր, որովհետեւ երբևէ չենք անդրադարձել Սուրբ Գրայիթ այդ խոսքին, որ մեղքի վարձը մահն է։ Եվ ահա ունենք այն, ինչ ունենք, ցավի սիրտ պիտի նշեմ։ Տեր Զաքարիա, վերջին շրջանում Աստուծո տանտերները նույնիսկ գիշերները չեն փակում, հերթապահությամբ եկեղեցի միշտ բաց է, քանայի հետ խոսելու, մոն վառելու համար հազարավոր մայրեր, ողջունելով հերոսացին մայրեր են գալիս, որպեսզի խոսեն եկեղեցու հետ, Աստծո հետ, հա, ինչպես է կարողանում սփոփել մեր հերոսացին մայրերին, արդյոք հնարավոր է նրանց ցավը սփոփել։ Սեն վերջից ցավս փոփել, դա չգիտեմ, միգուցե կստացվի, միգուցե եւ չստացվի, դա ժամանակը ցույց կտա, եւ մենք էլ որպես Եռաբլուրի սրբոց վարդանանց եկեղեցու սպասավոր, եւ ինչու՞ չէ նաեւ այս ճակերտների մեջ ասած մեծ համայնքի հոգեոր հովիվ, որովհետեւ սա արդեն դարձել է համայնք, այս որդեգորուս ծնողները, այս ամբողջ ընտանիքները, հարյուրավոր ընտանիքները համախմբվել են այս փոքրիկ բլուրի շուրջ, այս փոքրիկ բլուրում, եւ մեկը մյուսին ճանաչելով, մեկը մյուսի հետ շփվելով դարձել են մի համայնք։ Եվ այսօր ցավի սիրտ պիտի նշեմ, որ մենք որպես հոգեորական լծված ենք այդ համայնքի սփոփելու, հոգեոր խնամք տանելու ծանր եւ պատասխանատու գործին։ Սփոփել, չգիտեմ, ժամանակը ցույց կտա, եւ Աստված թող ուշ կարողություն տա, Աստված այնքան իմաստություն տա, որ կարողանանք ինչ որ չափ, ինչ որ ձև սփոփել այն մեծ վիշտը, որ բաժին է ընկել այս, չգիտեմ, որոշակի մարդկանց։ Եվ ինչպես ասեցի, եկեղեցու դռները չեն փակվում, ասեմ ավելին, այս ամբողջ ընթացքում մենք պատրաստակամ ենք եւ աշխատում ենք, որպեսի հնարավորինս ոչ միայն այդ օրը հուղարկավորության ժամանակ մարդկանց հասցնել տիրոջ խոսքը, այլև նաեւ հետագայում, հետագա ամբողջ այս ընթացքում, անցել է բավականին ժամանակ, եւ պիտի փաստեմ, որ այս ամբողջ ընթացքում մեծ աշխատանք է տարվել, մեծ աշխատանք է տարվել ընտանիքների հետ, թե այստեղ, թե այցելությամբ տներում, փորձել ենք հնարավորինս մարդկանց հասցնել տիրոջ խոսքը, որովհետեւ մարդկային առումով, մարդկային տրամաբանությամբ այս ամենը, երբ փորձում ես վերլուծել, երբ փորձում ես մարսել, ուղղակի խելագարության ես հասնում։ Եվ այդտեղ է, որ գալիս է տիրոջ խոսքը, գալիս է սփոփելու, գալիս է խնամելու այդ մեծ բացված վերք, որպես սպեղանի գալիս է տիրոջ խոսքը։ Եվ մենք էլ փորձում ենք տիրոջ խոսքը հասցնելով ընտանիքներ, մարդկանց սրտեր սպեղանի դնել, փորձել ձեռք մեկնել դուրս գալու այս անելանելի թվացող վիճակից։ Եվ մենք էլ միշտ հասցնում ենք մարդկանց այն միտքը, այն գաղափարը, որ
այս ծնկած վիճակից միայն Քրիստոս է, որ կարող է ձեռք մեկնել, Քրիստոսով է, որ կարող ենք դուրս գալ, կանգնել ծնկած վիճակից։ Ի վերջո, տեսնելով մեր տղաների գործած ծխրանքը, մեր տղաների հերոսությունը, մենք ուղղակի պարտավոր ենք վեր կենալ կանգնելու ծնկած տեղից, այն ծնկած վիճակից, որ այս դաժան փաստը կանգնեց, բերեց, ծնկեց մեզ բոլորիս։ Տղաների արարքը պարտավորեցնում է մեզ գոտե պնդվելու, քաջալերվելու և նորից շարունակելու մեր կյանքը։ Տեր Զաքարյան, աշխարհի կառումով ակնհայտ է մեր տղաների կատարած սխրանքը, անմահությունը, իսկ հոգևոր առումով ինչպես է դա ընկալվում։ Եթե աշխարհի կառումով սա դիտարկում է որպես հերոսություն, սխրանք, ապա հոգևոր առումով ես կարող եմ սա դիտարկել որպես մեծագույն սիրո դրսևորում, որովհետև ինչպես Սուրբ Գիրքն է ասում, չկա ավելի մեծ սեր, երբ մարդ իր անձն է զոհում դիմացինի համար։ Եվ այս Սուրբ Գրային խոսքը կիրարկելու, գործարկելու համար դու ինքդ պիտի քո սրտում ունենաս մեծ սեր դեպի քո սրբությունները, դեպի քո բարձրագույն արժեքները, դեպի քո հայրենիքը, քո ընտանիքը, քո եկեղեցին։ Եվ մեր տղաները հոգևոր առումով իրենց սրտում ունեին, իրենց կյանքից ներս ապրեցին այդ մեծ սերը, որովհետև պիտի սիրես դիմացինիդ, քո ընտանիքը, քո եկեղեցին, որպեսզի կարողանաս քո կյանքը զոհաբերես հանուն այդ սիրո։ Եվ Քրիստոսի խոսքը լավագույնս մեր տղաները գործածեցին ցույց տալու համար, որ դեռևս կա, ապրում է Տիրոջ խոսքը մեր ժողովրդի զավակների, լավագույն զավակների կյանքից ներս։ Տեր Զաքարյան, դուք Աստծո այն տանն եք ծառայում, որտեղ ամեն օր, գուցե այս օրերին քիչ ավելի քիչ, բայց ամեն օր մեկից ավելի մեր հերոսներին եք ձեր աղոթքներով ճանապարհում դեպի անմահություն։ Կհիշեք մի դրվագ, մի ծնողի հետ կապված, մի հերոսի հետ կապված ցավալի պատմություն, որը առավել շատ է տպավորվել ձեր մեջ և որը երբեք չի համրի ձեր հիշողության մեջ։ Գիտեք ինչպես, յուրաքանչյուր դրվագ, ինչպես ասեցիք, յուրահատուկ է, և յուրաքանչյուր ուղարկավորություն դա մի ողբերգություն է, մի պատմություն է։ Եվ իմ փորձառությունից ելնելով պիտի ասեմ, որ կյանքում չկա ավելի ահասարսուռ բան, քան որդեգուրիս ծնողի աչքերը։ Եվ ուղղակի պիտի, չգիտեմ, ինչպիսի մեծ քաջություն ունենաս, որպեսի կարողանաս նայել որդեգուրիս ծնողի աչքերի մեջ և փորձես, չեմ ասում, սփոփել, որովհետև այդ պահին սփոփանք չկա, այդ պահին բարեր չկան, խոսքեր չկան, ասելու, որպեսի մեղմես գագաթնակետին հասած այդ ցավը, այդ պահին լավագույնս, որ արդյունավետ է, դա աղոթքն է։ Եվ մենք փորձառությունը ցույց է տալիս, որ այդ պահին խոսքերն ավելորդ են, երբ նայում ես որդեգուրիս ծնողի աչքերի մեջ և փորձում ես տալ այն գերագույն հարցը, որ հայացքով պահանջում է քեզանից, ինչու, այդ ինչում չկա, այդ ինչու-ի պատասխանը չկա։ Եվ ամեն մի հայացք դա է պահանջում քեզանից որպես օքերական, երբ կանգնում ես ուղարկավորության, առողության ժամանակ և փորձում ես ժողովրդին մխիթարել, բոլորի հայացքում քարացած այդ հարցը, ինչու։ Եվ դու որպես օքերական պարտավոր ես պատասխանել, բայց ինչպես ասեցի, չկա պատասխանը։ Այս պահին ես էլ որպես օքերական չեմ կարողանում լավագույնս պատասխանել այդ հարցին։ Եվ այդ պահին, որ ամենաարդյունավետ ձևով աշխատում է, այսպես ասած, դա աղոթքն է։ Աղոթքով է, որ մարդկանց քարացած, վշտից քարացած սրտերը մի փոքր մեղմանում են։ Աղոթքով է, որ մարդկանց ալեկոծված հոգին հանդարտվում է։ Ալեկոծված հոգի, որ ալեկոծվել է հարցերի, հույզերի, տարափի ներքո։ Յուրաքանչյուր մեկը ալեկոծ հոգով գալիս է այստեղ վերջին ճանապարհը դնելու իրենց հարազատին, իրենց որդուն, իրենց ընկերոջ, իրենց եղբորը։ Եվ այդ պահին է, որ աղոթքն է, որ հանդարտեցնում է և ալեկոծված հոգիները, և ալեկոծված ամբոխը։ Դրվագներ շատ են եղել, ես ճիշտ ասած այս պահին չեմ կարող կոնկրետ մեկը հիշել, բայց ամեն
Վածը, որ մնացել է, դա որդեգորույս ծնողի աչքերն են։ Աչքեր, որ ոչ մեկին չեմ ցանկանա երբևէ դեմ հանդիման կանգնի որդեգորույս ծնողի աչքերին։